Արդեն տևական ժամանակ է Արփինե Իսրայելյանը պասիվ է սոցիալական ցանցերում, սակայն երեք դերասանուհին Instagram-յան էջում ընտանեկան լուսանկար է հրապարակել, որում երևում է նրա գլորիկացած փորիկը, և դա փաստում է այն, որ Արփինեն կրկին հղի է։ Հավելենք նաև, որ Արփինեն հեռուստատիտողին ծանոթ է հատկապես որբերը և աննա հեռուստասերիալներից։ Նա վերջին տարիներին հեռուստաէկրաններին հազվադեպ է երևում։ Շատերը դա բացատրում են նրա ամուսնությամբ և մայրանալով։ Ձեզ ենք ներկայացնում դերասանուհու վերջին հրապարակումը և մի քանի այլ լուսանկար։